Thank you.
Mr. Grinch. Բաշը շեմիցնիա պիցա դա ճեր վազերմենի կանետա. Ձալիան կարգատ մղերիան չանի բաշը դա. Իգրեպ սախածո սիմղերա գոմղերա ռոմ սախածո կանցովաց արմոգ պարոս գրինչմա. Դա ռոգա եղույց է բա. Արգա եղույց է բա, բա, բաշը բա. Ջինգո բա սովիցի սիմղերա գոլա. Ձալի, իչի չորդանին ավոնդամովիտես դա իս վիսաց խալանի ուզատերտմեջի համետին ձանիան։ Սատեք մալուսի, մեր ուզիտ։ Ավո մեր ծրեմի աջերը դավի մատը ճիրա։ Արը միսի չիրի։ Հոդի լայսեմո։ Ուբիսենք իրաս Randomly sex with a woman, Santa, Santa. He's a little bit of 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 a Ոչ չափ, ոչ չափ։ Ոչ չափ, չեմ լիո